Օրհնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երգինք ես, քո անունդ սուրբ լա, քո թագավորությունդ կա, քո գամքդ լա, ինչպես երգինքը, նույնպես երգրի վրա, մեր ամեն օրվա հացը այսօր ալ մեզի դուր, ները մեր մեղքերը, ներող ենք բարդականներուն, մեզ փորձության մի դանիր, աբա չարեն մեզ ազատել, քանզի քու գտե թագավորությունը եւ զորությունը եւ փառքը, հավիդյանս հավիդենից, ամեն։ Բարի եկածեք քույրեր, Քրիստոսով լուսով որդիներ, Հիսուսի Քրիստոսի թեսպաններ, Աստծո զավակներ, երկնային քույրեր, աղոտքի օջախներ, Քրիստոսի ճամփուն մեջ քալողներ, որ մենք բոլորս ուր որ ըլանք, մեկ բաբու զավակներ ենք, Հայր Աստված, Որդի Աստված, Հոգի Սուրբ Աստված։ Պիտի գարտամ Սաղմոս 150. Փառքը Աստծո, հալելույա, օրհնեցեք Աստված իր սրբարանի մեջ, օրհնեցեք Զանիգա սրբության մեջ, օրհնեցեք Զանիգա իր զորությանը հաստատությանը մեջ, օրհնեցեք Զանիգա իր զորավոր քորձերուն համար, օրհնեցեք Զանիգա իր մեծափառության համար, ամեն շունչ ունեցող թող Տերը օրհնե, հալելույա։ Ամեն փարիք, որ գա Հիսուս Քրիստոսով է, Երանի անոր, որ Քրիստոսով գաբրի, Երանի անոր, որ Քրիստոսով գնընչե, օգուդ օգտակար է Քրիստոս պաշտելը, հիվանդության մեջ թեղ ու թեղրունք է, դգարության մեջ զորություն է, նեղության գարոդության մեջ ողորմություն է, սուքի մեջ արցունքները սրբող մխիթարություն է, հարսանիքի մեջ բաքսածքին ինչուրը քինի վերածող է, հալելույա մեր Հիսուսին, ասենք ամենքս հալելույա։ Մեր մեջ լինես, սիրով եկ իմա։
չփարվություն տակ մեկ ուրախության։ Երբեք ամենակարողի ավատքո կտեսնեմ դժվար պահուս մեջ բարի։ Այո, նա եկյալ դու հարությունը,
Մեզօրդնի աստվածին։ Այո, քույրեր, մեզի շատ անգամ հարց կուտանսելով, ինչու հոս ընդրեցիք, երթայիք զորավոր բեդություն ունեցող երգիրմը, ըսի ուր օրինակ, օրինակ Ամերիկա, Ռուսիա, որով մենք հոն գնդրենք հսավ, ըսի իսկ մենք գնդրենք զորավոր բեդությանմը, որ Հիսուս Քրիստոս է։ Աշխարի բեդը ինքն է, երգինք ու երգիրը ստեղծող, գարավարողն է, մեզ շատ սիրող, ինչպես որ ենք մեզ ընդունողն է, իր մեծ սեր, իր որդիով հայտնողն է, որ պիտ դոնենք իր ծնունդին դոնը, դեր Հիսուս ծն իր անգամ ևս մեր սրդերում, մաքրե մեր սրդերը, որ արժանի քեզի վգաները լանք, ծարաները լանք, քեզի սավակները լանք, որ մեզի սավակ ընդունեցիր, թե սպանները լանք, քեզի վգայողները լանք, աղոտքի օջախները լանք, Հիսուս, արժան ես իրավ ես սուրբ ես, աննման ես չգա քեզի ես, հալելույա։ Ամեն, եկեք մտնենք անոր ծածկոցին դակ, դերը ծածկոցն է մեր, որ նույնն է երեք այսօր եւ հավիտյան Աբրահամի, Իսահակի, Հակոբի աստվածը, Հալելույա։ Ծածկոց է մեր, դիրում է հավիտյան, և ամենակարող Աստվածն է մեր։ Մեծ ուրախություն է նրա առջև, պիտի բարապ
Աստիճանով Տերը տիրում է, իր խոսքը պահում է, այս իմ որը իր զորությունով Տերը տիրում է, իր խոսքը պահում է, Հայաստանը իր զորությունով Տերը տիրում է, իր խոսքը պահում է, ողջ աշխարհը իր զորությունով Օրդնեց եք Տերոց, ով ժողովուրդներ Մեր դերը հզոր է ամենից, Օրդնեց եք Իրանը, բոլոր ասկեր, Պարապանեն Քրիստոսի անվան, Նա գտա, մեր դերը Մեսսիան, Նա գտա, այո, նա գտա, նա գտա, Մեր դերը Մեսսիան, նա գտա, շուտով նա գտա, նա գտա, մեր դերը Մեսսիան, որ ինքը թակավոր է եւ ինք մեր դերը, մեր ապահայրը, մեր աստվածն է։ Ամեն եւ ամեն։ Թովրաս պարապանությունը խունգի ծուխի նման հիմակվա ընթերցված աղոթքներուն եւ փարիխոսական աղոթքներուն հետ բարձրանա երգիր։ Երգինք։ Կոհացեք դերոճմեն, անոր անունը գանչեցեք, անոր քորձերը ժողովուրդներու մեջ պատմեցեք։ Երգեցեք անոր, սաղմոսսեք անոր։ Պատմեցեք անոր բոլոր հրաշքները, անոր Սուրբ անունովը հբարձացեք, դերը խնդրողներուն սիրտը թող ուրախը լա։ Հիշեցեք անոր հրաշքները, հիշեցեք անոր հրաշքները։ Այսօր մի քանի քույրեր Նարեկ Աղոթամադյանեն բարեխոսական աղոթքներ պիտի գարտան եւ ուրիշ քույրեր պիտի աղոթեն։ Առաջին բարեխոսական աղոթքը, որ պիտի գարտացվի բժշկության համար է։ Կուզեմ բզդիկ վգայություն մտալ նախքան անցնելու մեր աղոթքներուն, որպեսի քաչալերվինք եւ զորությամբ աղոթենք, որ Տերը աղոթքներ լսող բժշկարար Աստված է։ Ասկեց մոտ 5 ամիս առաջ, ամիսներ առաջ, մենք ընդանյոք կորոնայով վարակվեցանք եւ շատ ձանր անցուցինք, շատ ձանր անցուցինք։ Երբ որ գսեմ, որ երկրորդ հոսանքը պիտի կար գամ աուջեմը պիտի կար ավելի թեթևեր, ինչ որ դեսա իրապես ավելի թեթևեր, մենք ուղագի քալեցինք մահվան շուքին ծորին մեջը, ուղագի մահին հետ թե մարդեմ եկանք, սկիզբը մամաս հանգստացավ եւ ես միտքովս չանցավ, որ ինքը հիվանդ էր, 4 օր 40 աստիճան չերմությունը չեր իջներ, երբ որ ընդրադարձավ, որ ինքը վարակված է, արդեն հայրս ալ վարակվեցավ, մինչ իրենց կխնամեի, դունը ամուսինս վարակված էր ուրիշ տեղեն եւ ես երեքին մեջ կթառնայի, այն օրը, որ լուր ունեցա, որ հայրս անհանգստացավ, ես հոն ինգա, միջատ ես ալ մամայիս վարակված էի, 4-ս անգողին եւ մեր միակ հասնողը դերներ երգնքեն եւ քույրեր եղբայրներ, որոնք աղոթքով եւ մերքովը գեցանք, դեր Հազարաբադիգով փոխարինե եւ քույրս մեզի հասան, բայց ես հանցնվեցա, ալ ոչ ամուսին,
Ոչ մայր, ոչ հայր, չգալ, չես կրնար, աչքդ բանալ, դեղեց չես կրնար ելել։ Բայց քույրեր, գիտեք, մեկ բաների ատքի շեր, որ շատ ձաներ էր, որ սի որ վաղը չեմ արթնար, աբաշխարության աղոթքերի։ Եվ ես հանգիստ էի, որով գիտեի, որ եթե մահանայի, ուր պիտի երթայի։ Վերջ, անոր համար հավատացյալին հույսը ուրիշ տեսակ է, որ գիտե նույնիսկ այդ դժվար բահին օրերուն, ինքը գիտե, որ ինչ պիտի ըլլա։ Հաջորդ օրը, երբ չսեմ արթնացա, ոդև չէի քնացած, հովիվ մը բատկամ դվավ եւ ասավ, անոր վերքերովը մենք բժշկվեցանք, հավատացի եւ անոր համար ըսի։ Ես արթնացա եւ ասավ, ով ծարայող թուն, որ օրերը աստվածաշունչը չես բացած, բաց եւ գարթա աս համարը եւ թուն ընելիք ունիս։ Այդտեղ ես անդրադարձա, որ այո, ես աբաշխարության աղոթքերի, այո, ես Հիսուսիս հետ հանդիպելու պատրաստ եմ, բայց ես տագավին ընելիք ունիմ։ Ես տագավին պետք է վգայեմ, ես տագավին պետք է աղոթեմ եւ փարապանեմ։ Եվ սկսա ասելու. Երացային բացի, մամ, ասե, իր վերքերով մենք բժշկվեցանք, բաբ, իր վերքերով մենք բժշկեցանք։ Սվինը, որ չեր գրնար խոսել, հա դե սվին, ասե, պիտ վգայենք եւ պիտ աղոթենք։ Եվ փարք ըլլա, փարք ըլլա, աղոթքներու պատասխան, բարեխոսական, աղոթքներու եւ ծոմաբահություններու պատասխան։ Մենք ոտքի ելանք եւ ինչպես որ քույրս ասավ, որ ինչպես այդ երեք դղակը երդասարտները, որ գրագեն երբ դուրս ելան, իրենց վրա նույնիսկ հոտ չգար, սկսա անոր համար աղոթել։ Դեր ոյ մեկ բան պիտի չծկե իմ վրա, դեր ոյ մեկ բան պիտի չծկե իմ վրա, եւ փարքը լա, որ մենք բժշկվեցանք։ Գահավադանք Տեր, գահավադանք, որ թուն կարող ես հայր, քու գամքիդ համացայն, քու գամքիդ համացայն Տեր, թուն բժիշկներու բժիշկն ես, ամեն։ Պիտի խնդրեմ Լենա Քրոչմե, որպեսի կա եւ մեր առաջին աղոթքը գարթա, եւ յետքը մինչ պիտի երկենք երկմը, Մարի քույրը պիտի կա եւ հադուկ աղոթք պիտի բարձրացնե։ Փան Խե Քիմ, անընհոր եւ որդվո եւ որդուին սրբո, ամեն։ Բժշկական արվեստի ամենափորձ ճարդարությամբդ պատճառ ես տուն անախտ կյանքի, երկնավոր հզոր թագավոր Տեր Հիսուս Քրիստոս, ամենուն Աստվածը իմանալիներուն եւ դեսանելիներուն շուտով իմ մեջս եղիր տուն, մարգարեին միջոցով խոստացված այն մերձավորության համեմատ, որբեսի քեզի հետ միավորության այս բարեզարդ տաշինքով գրգին լուսավորվիմ շունչով եւ մամնով առողջացած, ով ամենագարող եւ անվանելի Տեր, հոգեգան վերքերու բադատ պատրաստելու համար թուն գարոտ չես ոչ սպեղանիի, ոչ ժամանակի, ոչ միջնորդի, ոչ օրերու երկարացկության, ոչ անգամ այս, անգամ այն տեղի կործածելու, ոչ հադումի, ոչ խարումի եւ ոչ վիրահատության, ինչպես կնեն երկնավոր բժիշկները, որոնք հաջող սխալներ կգործեն շվարումով կամ վրիբումով քեզի համար, որ ոգի, որ հոգիներու եւ մարմիններու արարիչն ես, ամեն ինչ լուսավոր է, ամեն ինչ ներգա է, ամեն ինչ կրված է, ամեն ինչ թյուրին է, ամեն բան հնարավոր է, հասկացողությունը թյուրին է, խոստումը իրագործված է, գամենալը կադարյալ է, քու գդագդ ավետարան է, քու վջիրդ ազատություն է, քու մադյանդ շնոր է, օրենքի դակ փակված չես, կանոնի ներքև բարունակված չես, նվազության դակ արգելված չես, հնազանդության ներքև խոնարհած չես, փոքրագության դակ բարակրված չես, սահմանի դակ չապաված չես, բարգանալով չես վրիբիր, զայրանալով չես այլայլիր, խստանալով չես սխալիր, խրովելով չես ամփոխվիր, անքիդանալով չես շփոթվիր, ողորմութենե չես հրաժարիր, բարսրութենե չես սպակսիր, այցելութենե չես հոգնիր, փրկելով չես տգարանար, թուն սկիզբն ու լրումն ես ամեն բանի, քենե է ամեն բան, քեզի փառք եւ երկրպագություն հավիտյանս, ամեն։ Ամեն եւ ամեն, ամեն եւ ամեն։
Մինչ այս երգը պիտի երգենք, յետքը մարի քույրը պիտի աղոթե, մարմնավոր հիվանդություններ եւ ցավեր, եթե ունիս, եթե մարդիկ կան, որ ունին, իրենց համար բարեխոսական աղոթք բարձրացուր, հոգեվոր, հոգեգան վերքեր ունեցողներու, եթե մարդիկ կան, որ իրենց հոգին գցավի եւ վերքեր գա, անոնց համար էլ պիտի աղոթե քույրը, եւ վերջապես պիտի աղոթե գա բանկները ազատելու համար, եթե ցանկիդ մեջ կա բանկ մգա, եթե քու գողագիցիդ ցանկի մեջ, զավագին ցանկի մեջ կա բանկ մգա, որ միայն դերը կարող է ինքը քաղելու, միայն դերը կարող է ինքը գա, միայն Հիսուս Քրիստոսի դրված է այդ իրավունքը, որպեսի քաղե, յեգուր եւ անոր ոդքերուն քովբեր, յեգուր եւ սե Pujezister Isus. Gyanki habum, pejeshkutyun, kusur tserkerot, Հբեզիստեր, ես վստահ եմ, որ երբ խնդրեմ, զիսկը բժշկես, բոլոր մածներ, կյանքի հբում, բժշկություն, կուսուր ցերկերով, Հբեզիստեր, Ես վստահ եմ, որ երբ խնդրեմ, զիսկը բժշկես, բոլոր մածներ, բուժեցիս, իմ դժգարություններս մեղքերես, ու ճարցանգությունները բուժեցիս Kave mekheres, kursur paryan, pergich Isus, gehavadam, bezhshkes ister, kes gatarnam, khorzakh chumom, kes igukam. Մեղքերս կուսուր պարյամդ, բրգիչ Իսուս գհավատամ, բժշկես իսեր, կեզ կտարնամ, բուժես իս, իմ դգարություններս մեղքերս, Չարցանգություններս բուժեցիս, գարիկ դյունի բրգիչին բրգեցիս, բուժեցիս Տեր Իսուս, բուժեցիս, իմ դգարություններս մեղքերես, ու չարցանգություններս բուժեցիս, Եկնավոր եւ բաշտելի Սուրբ Հայր Արավոդուն աշտամուն
մեկ տեղ մի հավաքված ենք քո խոստմանը թամեմատ ուր երկու երեք հոգի իմ անունովս հավաքված են ես անոնց մեջ ներգայեմ ով աղոտքի լսող քեզի պիտի կա ամեն մարմին ամեն ձունք պիտի ձրի ամեն լեզու պիտի թավանի որդուն գենթանի ասված ես որդուն երեք այսօր հավիտյան նույնն ես քո մեջդ փոփոխություն մտիգա Որտունական չդ կխոնարեցնես, կլսես, աչկերդ բացե գտեսնես, գոգնես ով դեր, շնորհակալ ենք լույս արեկագիտ արժանացնելու համար, աս արդար արեկագը արդարներուն և մեղավորներուն վրա գծակեցնես, անցնեմ գուտաս ով դեր արդարին և ոչ արդարին վրա, թուն արդար ես, արդարությամբ կթադես, ճշմարտությամբ կքննես, Թուն երեք եւ այսօր հավիտյան նույնն ես ըսկիստ ու վաղճանն ես ով դեր Շնորհակալ ենք որ քեզի պես դերմ ունինք շնորհակալ ենք որ թունաս դուրը բացած ես եւ մենք մինչեւ քահուտ կմոտենանք Թուն ես ճամփան ճշմարտությունը եւ կյանքը ով դեր առանց քեզի կյանք չի գա ով դեր աս աշխարհը դժվարությունով նեղությունով ով դեր աշխարհի հրաբույներով լեցուն է Դեր Իսուս որու երթանգով դեր Թուն հավիտենական յանքի խոսքերը քուքովը դե Դեր փրկությունը եւ բժշկությունը քուքովը դե Դեր ինչպես գաթիլմը Թույնը ջիջիներ գմերցնե Ամենս այդ բզիկ մեղքերը որ մարդու մեջ են ով դեր իրեն հավատքեն գինացնե Անոնք որոնք գաբանքներ ունին ով դեր Գաբանքները արցագողը մի միան թունես։ Դեր Իսուս, Դեր Իսուս, Թուն երեք եւ այսօր հավիտյան նույնն ես, ուժդ, կարողությունդ, զորությունդ նույնն է։ Քղանցքի թվովով բժշկություն կտա։ Դեր եթե մեր յանքերեն ներս, արույցի պես դժվարություններ կա, Թուն արույցի փերանները կոծես։ Եթե ով դեր ալեգոտ զովեր կան, ընտանիքներ կան, որ ալեգոտության մեջ է, դժվարության մեջ է, դեր մեկ խոսքով կհամբարձեցնես, ով դեր որու երթանքություն գերուտ կով կան, հավիտենական կյանքի խոսքերը կուկովը դե, թուն ես կյանքը դեր Իսուս, շնորհակալ ենք որ քեզի պես դերմ ունինք, մեր սրդերը քեզի կփանանք, դեր որու երթանքով դեր, տեսակավոր հիվանդներ կան ով դեր, հոգեկան հիվանդներ կան, մարմնական հիվանդներ կան, փորձությունները անցողներ կան, ասոնց փալասանը մի միան քուք ովը դե, դեր Իսուս, դեր Իսուս, դեր Իսուս, կխնդրեմ քեզ մեր մեջ եղած հիվանդներուն կատարյալ առողջությունը թվարկևե, դեր անոնք որոնք գաբանքներ ունին, դեր Իսուս գաբանքներեն թուն ազատ է, անոնք որոնք հոգեկան հիվանդ են, ով դեր, Կիտալով որ թուն գենթանի ասված ես, թուն ամեն բանի դերն ես, ամեն բանին ջար ու քուքովը դե դեր Իսուս, ինչպես ատլեկյոնը երբ որ քեզի տվավ, անգե երբ որ թևերը ելավ, ով դեր ազատ արձակվեցավ, դեր այսօր մեր մեջ կան, ով դեր գաբանքներ թուն արձակես, դեր մեր ընտանիքներեն ներսանաբ աշխարհներ կան, դեր Իսուս աշխարհի սերը իրենց աչքերը գործուծած է, թունը մի սիրեք աշխարհը և ինչ որ աշխարհի մեջն է, աշխարհն ալ պիտի անցնի անոր ցանկությունն ալ, սականով որ քու կամքդ կկատարի հավիտյան կմնա, դեր, դեր նոր տարվա սեմին մոտեցած ենք ով դեր, աս տարվան մեջ որքան փարիքներ վայլեցինք, որքան քուշուներդներդ վայլեցինք, Այո, դեր խոստվանին, որ տեսակավոր դժվարությունները, նեղությունները անցուցերես, մեր բարապ քսակները լեցուցածես, հիվանդացած ադենիս ոտքի հանածես, բարապ քսակ ունեցած ադենիս լեցուցածես, թուն արալացերն ասվածես, թուն ողորմած ասվածես, թուն սիրող ասվածես, ներող ասվածես, դեր Իսուս, եկուրով դեր ողորմիս, եկուրով դեր կտաս, դեր Իսուս, Թունը սիր հաստատ պիտք կատարյալ խաղության մեջ կպահես, կանի որ քեզի գուսա, դեր Իսուս քեզի ուսացող ամոթով չմնար, քեզի նայողը չամը չնար, դեր Իսուս թունես ճամփան, դեր Իսուս ատ
Amen եւ amen. Hallelujah. Hallelujah. Մինչ պիտի հրավիրեմ թիթարքույրը, որբեսի դարձյալ Նարեկ Աղոթամադյանեն փարխոսական աղոթք մգարտա եւ քովերքի է բարձյալ ամենագարող, բարքեվիչ եւ պաշտպանող Տիրոջ զորությունը։ Դեր տուն չորցած ոսկորները գենթացնող Աստված ես, նորոգող ես Տեր Հիսուս, վերագանքնող ես, նոր ճիղեր, նոր միս, նոր մարմին տվող Աստված ես։ Հալելույա, հալելույա։ Երկնավոր բարձրյալ Աստված, ունես մի անբարեկորց, քու գդե զորությունը, քու գդե ներողությունը, քու գդե բժշկությունը, քու գդե արադությունը, քու գդեն բարքևները, միմիայն, քու գդեն ծրի ցիրքերը, քու գդե քավությունը, քու գդե պաշտպանությունը, քու գդեն անիմանալի հնարքները, քու գդեն աննման ջարդարությունները, քու գդեն անչափելի չափերը, տունես սկիզբը, տունես գադարածը, վասնզի ողորմության խավարը, երբեք չստվերոդիր, քու ողորմությանը լույսը, վասնզի թուն, երբեք գիրքերու դակ չեսինար, անջարելի Աստված, անբարակիր եւ անհամամդելի պատկեր, փառքի անչափելի լայնություն, հադու զորություն, անդարափակ ընդարձակություն, քթության անդգարանալի բարերարություն, բացարձակության անամփոփելի առավելություն, թունես որ մարգարեին խոսքին համեմատ մահվան ստվերները այքալույսի գփոխես, թուն քու գամքովդ իչար արքելականներուն փանդին ներքին դարդարոսը, ուր մախտանքին թուրնալ աղախված էր, ու հապշտագելով վդարանաթրված հոգիները, մթերված գողոբուդը, հաղթական խոսքի հրամանին սուրովը խզեցիր մահվան սադագիչ կապը, ու ծրվեցիր մեղքին գասկածը, թարցիր ինձի, որ գզնդամ, դղմասիկ այս կուպին վիհին զնդանին մեղքին շղտաներուն դակ, բանսարգույին նեդերուն սլանքներուն խոցումներեն վիրավորված, բայց թուն ամեն բանի մեջ բարերար դեր, թուն որ լույս ես խավարի մեջ, թուն օրտնության քանց ողորմած, քթած, մարտասեր, գարող, զորավոր, անկնին, անբադում անջար, ամենագարող, ինչպես ասվեցավ Հակոբ Նահապետին, բոլոր անհնար բաներուն ամենաթիրուն հնարավորությունը, մեղքին խրիվները սպարող գրակ, ամեն բանի մեջ թափանցող խոր հրդավոր ջաջանջ, քու ողորմությամբդ հիշեզիս օրհնված եւ ոչ թե արդարությամբդ, ներողությամբդ եւ ոչ թե հադուցողությամբդ, երկայնամդությամբդ եւ ոչ թե անաչար քննատությամբդ, եթե գշրես մեղքի սանրությունը, քաղցրությանը թեմդ իր զայն, եւ ոչ թե արդարությանդ, վասնզի առաջինին հանդեպ շատ թեթև բիդիկա ան, իսկ վերջինին հանդեպ շատ զանր, արտմոդեցիր ինձի բարություն, ինչպես ըրիր քեզի թեմ ելնով ականջը բժշկած ադենդ, վերցուր մեղավորիս վրա այն մահվան խրովության հովը, որբեսի վրա սանկչի խաղաղության ամենագալ հոգիդ, ու քեզի փառք ամեն բանի մեջ հավիտյանը սավիդենից, ամեն, ամեն եւ ամեն, որբեսի մեր վրան հանգչի իր խաղարար, իր խաղաղության հոգին։ Եթե գահավատանք, որ մեր փարի հովիվը, մեր փարի հովիվը նույնն է, ինչպես անցյալին մեզ բահեց եւ ներգային դակավին կբահե եւ ապակային պիտի բահե, այսօր յուրաքանչյուրը սպարտականություն ունինք խրամադի մեջ կենալու եւ աղոթելու մեր երկրին համար։ Եթե դերը մեզի հոսփերավ, ուրեմն մենք հոսնելիք ունինք։ Երկրի պայմանները չեն, որ քո աբակակ պիտի որոշե։ Գհավատանք, որ դերն է, որ մեր աբական պիտի որոշե։ Որքան էլ սև եւ մութ երևի ամենտեղ, բայց մեր արևը, մեր Քրիստոսը, մեր Տերը ամեն օր իր լույսը գծակեցնե բոլորին վրա։ Եգոր այդ թագավորին պես փած նամակը։ Այո, ճշնամի շատ բաներ գսե մեր երկրին համար։ Այո, քողը շատ բաներ կողցավ մեզմե, բայց վերջին խոսքը դերը ինքը պիտի խոսի։ Վերջին որոշումը դերը ինքը պիտի դա, եւ իր ժողովուրդը պիտի փրկե։ Ամեն, եկեք բոլորս մասնակցենք շողի քրոջ աղոթքին, եւ մենք ալ, ինչպես էսի խրամադի մեջ կենալով, մենք ալ աղաչենք, բաղադինք, աղի արցունք թափենք
դիրոջ արչև, որպեսի մեր զավակներուն և մեր աբական դեր ինքը լուսավոր է, ամեն։ Երեսըդ փնդրելու շնորհակալ ենք ով դեր որ քու ներկայությունդ խիստ սկալի է ով դեր հալելույա ով դեր քու մեծ սիրույթ արչև եկած ենք ով դեր գխոնարին քու մեծությանդ քու սերիդ արչև ով դեր այս դժվար օրերուն պայմաններուն օ դեր Հիսուս աս ինչ օրերու մեջ ենք բայց մենք քեզի ունինք մենք քեզի կգանչենք քու անունդ քու զորությունովդ ով դեր որովհետև դու մեզի իշխանություն դվիրով դեր, ադ դված իշխանությունով ով դեր, այսօր գհրճագենք պոլոր Հայաստան աշխարի վրա, սահմաններում վրա ով դեր, կու երտնային ողորմությունը թապես, դեր Հիսուս, այցելես պոլորին ով դեր, հադուգեն իշխանավորներուն, բեդության ով դեր զղջումի հոգի գհրճագեմ իրենց ով դեր, թող ամեն ձունգ, ձունգի կա ով դեր, կու արջևը, կու կահիտ արջևը ով դեր, որբես է ով դեր, ամեն սիտ պշրդվի, ով գրնա գենալ ով դեր, կու մեծությանը դարջև, ով գրնա չիմանալ ով դեր, եգուր ով դեր, եգուր, եգուր ողորմությունով է այցել է ով դեր, վեր գանքնեցուր ով դեր, այս երգիրի ժողովուրդ ով դեր, Հալելույա ով դեր, եգուր ով Սուրբ Հոգի Աստված, եգուր այցել այդ ցավոտ ընտանիքներ ով դեր, որովհետև միայն չունես մխիթարիչ ով դեր մենք բարեր չունինք անոնց համար ով դեր, բայց ով դեր քու մխիթարությունը, քու խաղաղությունը դե որ իրենց ոտքի պիտի բայես ով դեր, այցել է ով դեր, այցել է հադուգեն ով դեր, հոգիներու փրկություն կխոսիմ ով դեր, ով դեր փոլորին հոգիները քու արջևդ կբերեմ ով դեր եւ գուզեմ անոնց հոգիները փրկված դեսնել ով դեր քու քահիդ արջև ով դեր ինչպես մեզի համարձակություն գտած ով դեր քու քահիդ արջև գնանք եւ մեր աղոտները բարձրացնենք թող որ իրենք հալ ով դեր բաժին ունենան ով դեր դեր Հիսուս հադուկ այցելությունները ով դեր հադուկ այցելությունները ով դեր դեր Հիսուս Հալելույա, հալելույա, եգուր ով Սուրբ Հոգի Աստված, նոր, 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 նոր օձություններ է ով դեր, դեր Հիսուս, թեև ով դեր քեշ լուրեր գան, թեև ամեն մարդ քեշ բաներ կխոսին, բայց մենք օրդնություն կխոսինք այս երկրին վրա, այս ընտանիքներուն վրա, քո օրդնությունդ կթափենք ով դեր, որովհետև քեզ մեծ է ով դեր, Քու շնոր կդե ով դեր, դեր Հիսուս եգուր եւ գադարե ով դեր, ով դեր մեր հոգիները թող խաղաղությամբ լեցվին ով դեր, այ ով դեր ալեգոց սրդեր գան, դակնավի սրդեր գան ով դեր, ես հիմա այդ սրդերուն վրա խաղաղություն կխոսիմ ով դեր, երդնային խաղաղությունը որ թուն դվիր ով դեր, թունը սիր ես ձեզի գուդամ իմ խաղաղությունը ով դեր, դուր ով դեր, դուր այդ խաղաղությունը, հանգստացուր ով դեր, խաղաղության մեջ երեսդ կտեսնենք ով դեր, Դակնաբի մեջ ով դեր, մութ է ով դեր, բայց խաղության մեջ քու շնոր կդգերևի ով դեր, հալելույա, հալելույա ով դեր, դեր Հիսուս եգուր պարավորվիր, եգուր ու եգուր ով դեր, եգուր քու հոգիովդ անգամ եվս նորոք է, ներգաները, պացագաները ով դեր, պաժինը հան է ով դեր, ամեն ուն ով դեր, հալելույա, հալելույա, պարկ, բադիվ երգրբակություն քեզի ով դեր, Հիսուսիս անունով խնդրեցի, ամեն Մարկերային համար շատ դժվար էր երբ տեսավաց չորցած ոսկորները։ Այդ չորցած ոսկորները, որ անհնար էր մարդկային ակնոցով, որ անոնք կենթանանային։ Բայց Աստված ինչ ասավ Մարկարեին, Մարկարեն ընելիքն ուներ, սա Մարկարեացիր։ Այսօր քույրս, թուն ինչ որ գիտես, ինչ որ լսած ես, ինչ որ բաներ գա որ քեզի կմտա հոգե, այս երկրին համար, քու զավակի տաբակային համար, քու երկուր անոնց վրա Մարկարեացիր։ Եգուր մինչ քույրս մարալը պիտի երկե, թուն քունը ստաց տեղ այդ աղոտ բարձրացուր, յուրականչուրը թող աղոտ բարձրացնե, այս պահուն թող չերկե, միայն Մարկարեացիր, այդ իշխանությամբ որ դերը մեզի դվավ, Մարկարեացիր նոր կյանք, Մարկարեացիր հաղթություն, Մարկարեացիր հաջողություն, Մարկարեացիր նոր եւ ուրախ, նոր փամը քու կյանքիդ մեջ քույրս, նոր փամը քու զավակիդ
մարդիկ կյանքի մեջ միայն աղոթե այսօր համար եւ մարգարեացիր զորությամբ, իշխանությամբ, Սուրբ Հոգու առաջնորդությամբ։ Նախտարի մումինար շիկա նսկոպ կոլուբանա نتضيعوا أمامك نطلب حضورك نقترب من عرشك نسكب قلوبنا نتضيعوا أمامك نطلب حضورك ألا تعود أنت فتحينا أشعل قلوبنا كي نحيا لمجدك ألا تعود أنت فتحينا أشعل قلوبنا كي نحيا لمجدك هلما يا روح الله تعال كرياح عاصفة هلما يا روح الله تعال كرياح عاصفة هل تحيا هذه العظام أحييها بروحك هيا انهض شعبك وابدأ فيا أنا هل تحيا هذه العظام أحييها بروحك هيا انهض شعبك وابدأ فيا أنا أشقر غانس نيغة شاكانان إرسان غوتيون نرى باهم إزدر أمن مخك كاقش كان كل شرمانا أشقر غانس نيغة شاكانان إرسان غوتيون نرى باهم ازدر آمن مخه کاخچکان کرچر منان لسور مرزار در استواز این سیروت انگل زوتیام سیرنگ سیرار نایه بلچ مارد گوتیان لسور مرزار در استواز این سیروت Անգել զությամ սիրենք սիրար, նաև բոլչ մարդ կության։ Կմերժենք աշխարի սերան, չենք ապրիր մեզ համար։ Կմերժենք աշխարի սերան, չենք ապրիր մեզ համար։ Չորձած ոսկորդերը, գենտանած ուր ոգվով, արդնց ուր զավակներ։ Մինչ աղոթքի մեջ ենք։ Եթե ես եւ ցուն ընելիք ունինք, մենք Քրիստոսի մարմնի անդամներն ենք։ Այո, գծարայենք անհատապար, բայց մենք գծարայենք միասնապար ցերքի բռնած։ Ես Քրիստոսի մարմնի ոտքն եմ, ցուն ցերքն ես, անսիրտն է, բայց փառքը լավ որ ինքն է քլուխը։ Փառքը լաս եկեղեցին համար, որ Տերը մեզի տվավ Հայաստանի մեջ։ Ասի ամենամեծ երանությունն է։ Շնորհակալ եմ Տեր, որ դարիներ առաջ Թուն կործեցիր հրաշք եւ դվիր մեզի այս եկեղեցին, դվիր մեզի այս վայրը, դվիր մեզի ծառայողներ, որոնք հոգվով սրտով գծարայեն, հովիվին սրտի մեջ դրիր քեզ ծառայելու, քեզ փառավորելու, քո ժողովուրդդ առաջնորդելու, հովվելու, հոգալու եւ մտածելու։ Կարող է, որ ես եւ ցուն գուքան կծարայենք, կերտանք, բայց մեր հովիվը քիշեր ու ցերեկ կմտածե եկեղեցին համար, եկեղեցին ապակային համար կմտածե, որ ի՞նչն է լավը։ Եգուր քույրս, Սուրբ Հոգի խնդրե, որպեսի լուսավորե եղբորս աչկերուն արչև, ի՞նչ է իր կամքը մեզի համար, ի՞նչ է իր կամքը աս եկեղեցին համար։ Թող որ Տերը զորացնի այս եկեղեցին, որպեսի նոր խոսք տրվի յուրաքանչյուրիս,
Pernin match, յուրաքանչյուր ծառայողի մեջ նոր գրակ փոցավարի, յուրաքանչյուր երեցներուն, մանուկներուն, երդասարտներուն, նոր երազներ, մարգարեություն, նոր դեսիլքներ, գիտնանք ինչ է դեր քու գամքդ, ինչ կուզես որ ընենք դեր, ուր կուզես որ երթանք, ինչ կուզես ծառայենք, ինչ կուզես խոսինք, դեր զորացուր, սիրո հոգին տապե մեր վրա դեր, այնա դեմ պիտի գիտնամ, որ մենք ու աշակերտներդ ենք, Բողոսը, Պետրոսը մեր մեջը պիտի տեսնեն, ըլլանք Ստեփանոսներ, վգաներ ըլլանք, որ քո խոսքը տարածենք դեր Հիսուս, այնա դեմ դեր պիտի տեսնենք երկնքի մեջ, ձերքերդ բացած, ապրիս բարի և հավատարիմ ծառա, հայր քու Հաչապայտին վրա թափած արյունովդ երգին կբացիր մեր առջև, հարաբերության երգին կբացիր, վարակույրը պատրվեցավ, շնորհակալ ենք այդ շնորհքին համար դեր, շնորհակալ ենք դեր, որ մեզի Parats բսակները պատրաստած ես դեր Հիսուս, բայց առանց քո արունիդ, առանց քո մաքրելուդ մենք չենք կարնարստալ արանոնք դեր, կաղաչեմ ները մեր մեղքերը, կաղաչեմ պատրաստե մեր անձերը, Երանե այդ արիտը լար, որ ձերքի բռնած աղոթեինք իրար համար, բայց ոչինչ ոտքի էլ իր քույրս, ձերքերդ երգինք բարձրացուր, և խնդրե դիրոճմե, որ կա, և ինքը դիրե այս եկեղեցին վրա դեր Հիսուս, յուրաքանչյուր ծառայող քու ձերքերուդ մեջ կտնեմ, անուն առ անուն, անհատ անհատ, դուն իրեն պետքերը հայտայտե դեր Հիսուս, որպեսի մենք միան կարողանանք բարաբիլ քեզի ծառայելու դեր Հիսուս, այդ բոլորը քու ոտքերուդ տակ կտնենք դեր Հիսուս, կաղաչեմ հայր, միայն մտածենք, որ ինչպես քեզ ծառայենք, միայն մտածենք, որ ինչպես մարդոց քեզի ներկայացնենք դեր Հիսուս, դուն օրդնե այս եկեղեցին նիթականը դեր Հիսուս, դուն օրդնե այս եկեղեցին պետքերը դուն այդ բարքի ճոխության համաձայն, կաղաչեմ դեր Հիսուս, քու ձեռքերուդ մեջ հանձնված ենք, կաղաչեմ ով ամենակարող Աստված, դուն կարող ես հայր, դուն կարող ես դեր, դու մեզ եւս կանչելի հայր ես, ապա հայր ես դեր, որ կողորմիս, որ կսիրես, որ կներես, դեր շատ երանելիություն է մեզի համար, որ մենք հոսենք, իրար հետ քույրեր և եղբայրներ ենք դեր, մարդիկ առանցին դուներու մեջ, բայց մենք կովքովի քալով զիրար կմխիտարենք Քրիստոսի և Սուրբ Հոգի միջոցով, Հայր, շնորհակալ եմ այս եկեղեցին համար, Հայր, շնորհակալ եմ քո ներկայությանդ համար, Հայր, շնորհակալ եմ, որ դու կլսես և կպատասխանես իմ ապա հայրս, շնորհակալ եմ դեր հոգիիդ համար, որ կդիրե, եգուր բուժե, եգուր մաքրե, եգուր նոր օքե, եգուր վերագենտանացուր դեր Հիսուս, այս նոր դարվա մեջ դեր Հիսուս, նոր բաներ կուզենք քեզ մե դեր, որով դու միշտ նոր մաքուր աղբյուրե Հոսած չուրն ես դեր Հիսուս, որ կգենթանացնես, որ կփուժես, որ կհակեցնես, որ կմաքրես, դեր Հիսուս, եգուր, եգուր և կործե հայր յուրաքանչյուրիս վրա, փառք ու անվանդ, նոր մանուկներ կուզենք դեր Հիսուս, փրկված Քրիստոսով, նոր բադանիներ կուզենք, օրդնե երդասարտածը դեր Հիսուս, օրդնե զույգերը, օրդնե երեցները, օրդնե յուրաքանչյուրը դեր այս եկեղեցվո մեջ, հաջիս հոգի տապե դեր Հիսուս, և մեզ դուր խոնարհության հոգի, մեզ դուր հեզության հոգի, մեզ դուր սիրո հոգի, որպեսի կարողանանք քու սիրովդ մեկս մեկ ծառայել և իրար ոտքեր լվալ դեր Հիսուս, ոտքեր լվալ ոչ թե բարացիորեն դեր Հիսուս, այլ հայր, խոնարհիլ, սիրել, անցիր աղտնալ սիրել, որովհետև դեր Հիսուս դու իրեն համար արույն տապեցիր, դեր կաղաչեմ, եգուր զորացուր մեզի, և լուսավոր է մեր մտքերը և մեր հոգիները դեր, մարդկային վայ մեկ շարժարի թող չլա մեր մեջ, ինչ որ պիտի ենենք դեր, քեզ մով ենենք և քեզ մով առաջնորդված ենենք, բարի հովիվ, շնորհակալ եմ, որ կդար ինձի, բարի հովիվ, շնորհակալ եմ դեր, որ մեզի դվիր այս եկեղեցին, օրմը դեր երկնքի մեջ, քու Սուրբ ընտրիքին, սեղանին շուրջը միասնապար, դուն այդ սեղանին գլխուն նստած, պիտի վայելենք քո ներկայությունը դեր Հիսուս, փառք ու անվանդ, փառք ու անվանդ, մինչ վերջին քույրը փարապանական այդ աղոթքը պիտի գարտա, նարեկեն, յետքը միասնապար պիտի երգենք, բարի հովիվ, կդար դու ինձ, փառք ու անվանդ դեր Հիսուս, փառք, փառք, փառք. Գարտամ Նարեկ Աղոթամատյանեն փան հոզա անուն հոր եւ որդու եւ որդին սերքո ամեն ողորմած բարեկութ հզոր ահավոր մարդասեր օրդնյալ
գենթանի անջարելի Աստված, քո խոսքը թուրջել էր երբեք որևէ բան, որուն մենք չենք կրնար ցերնարգել եւ որուն մեր միտքը չի կրնար հասնիլ, թուն միան գրնաս խիստ փուշերուն մեջ են, քաղցր բդուղներ դուրս տալ, թուն որ հայրն ես գյանքի նոր ու զարմանալի սկզբունքներու, ադողին փարի կնել, հալածիչին համարաղոթել, խոցողին համար փրկություն հայցել, սպանողին համար ներում խնդրել, քենե է որ մեզի ընձայվեցավ այս հրաշալի բդուղը, որուն քու բարեփանյալ գամքիդ ախորժելի քովյալ շրթունքներուդ համար ճաշակելի անուշություն, որևէ օրինագով մգարելի չէ բացադրել, ով դեր Քրիստոս, որ հոգին ես մեր երեսին, զորությունը մեր գեղեցկության, դեր Քրիստոս, օրտնյալը լաստուն երկնքի բարձրության մեջ, սակայն եկրածին եւ բազմավորեք մարդիկ իրենց փարիքի փոխարեն չարիք պատուցանիցին, ցերքերուն այդ չարիքի փոխարինեցին, իսկ թուն լույսն ես, լույսի դվիճը, չես ուզեր, որ մենք զիրարանից ենք, չես ախորժիր չարեն, չես սանգար ուրիշի գորուստը, չես փափակիր ուրիշի մահը, խորովութենե չես ուզվիր, ցասումը չէ դիրեր քու բարգությանդ, չի գրնար բռնապարել քեզ, ցեր քեզ չի մտակներ, քութը քեզ չայլայլեր, փարությունը քեզ չփոխեր, ոչ ալ թիգուն կթարցնես բնավ եւ ոչ ալ երես, համակ լույս ես փրկությունը, միակ նպատակը գնես քեզի, եթե քավել ուզես կարող ես, եթե բժշկել զորավոր ես, եթե գենթանացնել ծերնահաս ես, եթե շնորել արադ ես, եթե առողջացնել հնարավոր ես, եթե բարգևել ամենալից ես, եթե արդարացնել ամենաարվեստ ես, եթե մխիթարել ամենամերց ես, եթե նորոգել ամենագալ ես, եթե հրաշագործել ամենաթակավոր ես, եթե վերստին հաստատել արարիչ ես, եթե գրգին կոյացնել Աստված ես, եթե մեր վրա հոգ ունենալ ամենադեր ես, եթե մեղքին գործել մեզ այցելու ես, եթե անարժանիս բարեկորձել օրտնյալ ես, եթե որսողին ազատել փրկիչ ես, եթե քու ունեցածդ մեզի տալ հարուստ ես, եթե մեր խնդրելեն առաջ մեզի գարգարել անգարոդ ես, եթե մեր սրտի նեղությունը ընդարձակել անթորիչ ես, եթե ետ մնացածս կանչել խնամագալ ես, եթե սասանածս հաստատել վեմես, եթե ծարավածիս խմցնել աղբյուր ես, եթե ծածկվածները երև ցնել լույս ես, եթե ինձի օգտակար բաներ ցուցնել փարի ես, եթե իմ արդերս ամդեսել երկայն ամիդ ես, եթե ինձի պես փոքրին հետ թադի չմտնել բարձյալ ես, եթե ինձի նման ծարային օգնել ստացող ես, եթե աջ պաշտպան ես, հանցնարիչ ես, եթե վհադադի սարման մադուցանել գերարիչ ես, եթե անքեդս բարարել բարբետես, եթե քեզ թիմողին գնդունիս աբավենես, հավիտյանս հավիտենիս, ամեն։ Հալելույա, հալելույա, այո եւ ամեն ես թուն դեր։ Բարի հովիվ կդարձյունից, Սիրտ խինձով թուլացրեցի, ախ ինչ լավ է լինել քեզ հետ, մերը սիրել ու միշտ երգել, օրհնյալ, օրհնյալ էստեր, օրհնյալ, օրհնյալ էստեր, օրհնյալ, օրհնյալ էստեր, կովյալ,
ճան